Կրտսեր հրամանատարներ պատրաստող հրետանային ուսումնական զորամասերից մեկում կուրսանտներն արդեն ընտելացել են կանոնակարգված առօրյային և շարունակում են սերտել զինվորական գործի այբուբենը։ Սահմանված ժամանակահատվածում հյուրասիրելով մասնագիտական, տեսական ու գործնական պարապմունքների ընթացքում փոխանցվող գիտելիքները, կուրսանտները որպես հրետանու կրտսեր հրամանատարներ կհամալրեն ազգային բանակի տարբեր զորամասերը։ Ուսումնական նոր մասնաշենքի լսարաններում օրվա կարգացուցակով նախատեսված պարապմունքներն են ընթանում։ Զորամասը ինքը իր տեսակով առանձնահատուկ զորամաս է։ Ունենք մարտական ստորաբաժանումներ եւ ուսումնական ստորաբաժանումներ տեղակայվել են նոր մասնաշենքում, որը արդիականացված են եւ ունեն նոր համապատասխան ուսումնական բոլոր հարմարություններով լսարանները կահավորված են իրենց ամբողջ գույքով, որը նպաստում է արդեն մարտական պատրաստության գործընթացի եւ ուսումնական այդ գործընթացի բարձրացմանը։ Իրար հաջորդող ու փոխլրացնող պարապմունքների շնորհիվ ուսումնական զորամասում օրեցօր կատարելագործվում է ամիսներ առաջ բանակը համալրած կուրսանտների պատրաստությունը, հղկվում են հրետանային միջոցի կառավարման, թիրախի նշանառման ու անվրեպ խոցման նրբությունները։ Ունենք լսարաններ մասնագիտական եւ տեխնիկական պատրաստումից պարապմունք հասկացնելու համար, որտեղ լիարժեք պլակատներով բացված է իրենց համար հաստիկային տեխնիկայի տեսքը եւ կարողանում են միանգամից ավելի մանրակրկիտ սովորել իրենց համապատասխան տեխնիկան։ Ուշադրություն, հաշվարկ ուշադրություն։ Մարտի, մարտի։ Զորամասի սպայակազմն ու սերժանտերն անում են առավելագույնը, որպիսի ապագա հրետանավորները լինեն պատրաստ ամեն տեսակի փորձության, գործեն վստահ, արագ ու անվրեպ խոցեն թիրախները։ Հաշվարկ տեղերում, երրորդը պատրաստ։ Կուրսանտների հետ աշխատում ենք օգոստոս ամսից, այս պահին ուսումնասիրում ենք մարտական աշխատանքը կրակային դիրքում, հականանետորտների համար, մարտական աշխատանքը կրակային դիրքում մինչև կրակի բացումը։ Բոլորներ հասկանում են իրանց դերը և իրանց հետագա դերակատարությունը զինված ուժերում։ Ամեն հրամանի հաջորդում է համապատասխան խնդրի կատարումը։ Ամեն վարժությունից հետո սպաներն ու սերժանտները ներկայացնում են նկատված թերություններն ու տալիս դրանց շտկման խնդրի ճիշտ ու անվրեպ կատարման համար անհրաժեշտ ցուցումները։ Ծառայում եմ մոտավորապես 3 ամիս, հասցրել ենք սովորել 82 մմ ականանետի կառուցվածքը, մարտական խնդիր կատարել, ինչպես կրակ վարել, ինչպես պաշտպանվել, փակրակային դիրքից կրակ վարել։ Ականանետի կառավարման հմտությունները սերտող կուրսանտներն ասում են, որ անհամբեր սպասում են այն օրվան, երբ զորավարժանում առիթ կունենան առաջին անգամ կիրառել ականանետը մարտական կրակով։ Նշանակետը ճիշտ խոցելու համար պետք է ուշադիր լինենք նշանոցին, ճիշտ ցուցմունքներ դնենք նշանոցի վրա, ուշադիր լինենք, որպեսզի փողը նայի հիմնական ուղղությամբ, երկոտ հրետասալը տեղադրված լինի ճիշտ ու տանք համապատասխան բարձրացման անկյուն։ Ուսումնառության ընթացքում իրեն գերազանց դրսևորած կուրսանտերից է նաև Մարտինը։ Հիանալի տիրապետում է ականանետի տեխնիկական ու մարտավարական բնութագրերին, նաև վստահ է, որ բանակում յուրաքանչյուր զինվոր և սպա մեկ ընդհանուրի մասն են, ու հաջողության կարելի է հասնել միայն թիմային աշխատանքի և ներդաշնակ գործելու արդյունքում։ Կուրսանտ Աբրամյան, 82 մմ-անոց ականետը նախատեսված է հակառակորդի կենթանի ուժը և կրակային միջոցները ոչնչացնելու, ինչպես նաև տարածքը լուսավորելու գիշերի ժամանակ և ծխածասկույթներ ստեղծելու համար, կազմված է փողից, նշանոցից, երկվոտից և հենասալից, տրամադրված եմ շատ մարտական, պատրաստ ենք ամեն ինչի, անուն մեր հայրենիքի։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։